Ջոնս Հոփկինսի համալսարանի գիտնականները բացահայտել են, որ բոնոբոները, մարդկանց մոտ ազգակից կապիկները, ունեն մտքի տեսություն կոչվող կոգնիտիվ ունակություն։ Սա նշանակում է, որ նրանք կարող են հասկանալ, երբ ինչ-որ մեկը չունի այն տեղեկատվությունը, որ իրենք ունեն, և ակտիվորեն օգնել լրացնել այդ բացը։ Գիտնականներ Քրիստոֆեր Կրուպենիեն և Լյուկ Թաունրոուն Այովայի Ape Initiative կենտրոնում իրականացրին փորձ, որին մասնակցեցին երեք արու բոնոբո՝ Նյոտա, Կանզի և Տեկո։ Փորձի ընթացքում բոնոբոն դիտում էր, թե ինչպես է մեկը խաղողի հատիկ թաքցնում երեք բաժակներից մեկի տակ։ Երբեմն հետազոտող Թաունրոուն տեսնում էր այդ գործողությունը, իսկ երբեմն ոչ։ Երբ բոնոբոն տեսել էր, որ հետազոտողը գիտի խաղողի տեղը, նա հանգիստ սպասում էր պարգևին։ Սակայն երբ բոնոբոն գիտեր, որ հետազոտողը չի տեսել թաքցնելու պահը, նա արագ ցույց էր տալիս ճիշտ բաժակը։ Սա ապացուցում է, որ բոնոբոները հասկանում են, որ ուրիշների գիտելիքները կարող են տարբերվել իրենց գիտելիքներից և կարող են գործել համապատասխանաբար, օգնելով նրանց։